Արամուսի հաւկիթը գործում է Հայաստանի Կոտայքի մարզի Արամուս համայնքում եւ արդեն ավելի քան 2 տասնամյակ զբաղվում է թռչնաբուծական արտադրությամբ, ունենալով իր հաստատուն տեղը հայկական շուկայում որպես որակյալ եւ վստահելի արտադրող։ Ընկերության արտադրանքը մեծ պահանջարկ ունի, առանձնանալով բարձր որակով եւ բնական բաղադրությամբ։ Արտադրության մեջ չեն օգտագործվում հորմոնալ հավելումներ եւ սպառողներին առաջարկվում է մաքուր ու բնական արտադրանք։ 2020 թվականից ընկերությունը դարձել է ինքնաբավ արտադրող։ Նախկինում ներմուծվող վառեկները փոխարինվել են Եվրոպայից ներկրվող մեկօրյա ճտերով։ Արտադրական գործընթացը կազմակերպված է գերմանական Big Dutchman ժամանակակից սարքավորումներով, հնարավորություն տալով ճտերի աճեցումից ստանալ մինչև 90 օրական վառեկներ։ 90 օրական վառեկները տեղափոխվում են հոլանդական բարձրակարգ տեխնոլոգիաներով հագեցած արտադրամաս։ Ընկերությունը նաև համագործակցում է փոքր ֆերմերների և գյուղացիական տնտեսությունների հետ, մատակարարելով վառեկներ և նպաստելով տարածաշրջանում թռչնաբուծության զարգացմանը։ Արամուսի հաւկիթը ընտանեկան արժեքներով առաջնորդվող արտադրություն է, որտեղ կարևորվում են որակը, վստահությունը և աշխատանքային առողջ միջավայրը։ Արամուսի հաւկիթ։